Հա, իմիջիայլոց, եթե հանկարծ գորոսկոպի հետ կապ ունես, թող, դա սատանայից է։ Այս աշխարհում կախարդները գորոսկոպներով մարդկանց ղեկավարում են։ Այս տարի մեյմունի տարի է։ Դրա համար խնդրում ենք, ինչքան շատ մեյմունություն անեք, այնքան ձեր գործերը լավ կլինի։ Մյուս տարի եզի տարի է, միս տավարի միս չուտեք, էս չանեք, էն չանեք։ Ինչ է անում սատանան։ Մարդկանց փորձում է ամեն տարվա համար փոփոխական բաներ բերի։ Սիրես, Տիրոջ տարին է միշտ մեր համար։ Ինչ ուզում ա լինի, անփոփոխ է։ Հա? Անփոփոխ է, բոլորիս համար էլ լավ է։ Դու ես իմիշ կենդանի ես, այն մյուսի հետ մի ամուսնացի, որովհետև իրար հետ դժբախտ կլինեք։ Հիմարություն է դա, ես կենդանի չեմ, ես մարդ եմ, ամուսնանում եմ մարդու հետ։ Հա? Ու մենք երջանիկ ենք լինելու, վերջ։ Հա? Էս է ամբողջ ճշմարտությունը։ Այսօր տնից դուրս չգաս, որովհետև այսօր կոտոշավորների համար վատ օր է։ Ոչ մի գորոսկոպ չի կարա քո կյանքի վրա ազդել։ Քո կյանքի վրա միակ որ ազդում է երկնաստոպն է, ոչ թե գորոսկոպ, այլ երկնասկոպը, որ երկնքից ինֆորմացիան ուղիղ տալիս է քեզ։ Աստվածաշնչի մեջ ոչ մի բառ չի փոխվում։ Ամեն տարի նույնն է։ Ամեն տարի, ամեն օր նույն բաներն է, որովհետև ինքը հավիտյան ճշմարտություն է։ Ուզում եմ այդ հավիտյան ճշմարտությունով ապրենք։